ասա, քարտոլի մզարեուլովի սայվ։ Այսինքն նորույթ վրացի խաղարարների։ Սևալույրով պատրաստված գարանմսով ավանդական խին կալի, նաև վրացական այլ խորտիկներ գարեջրի հետ։ Կուսեք դրանք ըմբոշտել լորաբաց գարեջրատանը։ Սնովի գարեջրով, գեղեցիկ սրահում կամ սենյակում, խնդրեմ, դե էլ ոնց քեֆ չանենք, եկեք սպասենք։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում կրկին սիրված երգեր հաղորդաշարն է։ Մենք գտնվում ենք Կովկաս նորաբաց ռեստորանային համալիրի հայ Արտաշեսյան արքաների սրահում։ Բարեկամներ, այսօրվա հաղորդումը նվիրված է մի երաժշտական աշխարհի երախտավորներից մեկի, տաղանդավոր երաժիշտ Հայաստանի պետական էստրադային նվագախմբի կլարնետահար Հարություն Անսուրյանի հիշատակին։ Հարություն Անսուրյանը ծնվել է 1928 թվականին Երևանում և արդեն շատ փոքր տարիքից իր կյանքը կապել անբաժան ընկերոջ կլարնետի հետ։ Արդեն 18 տարեկանում նրան նկատում և իր ղեկավարած Հայաստանի պետական ջազային նվագախումբ է հրավիրում կոմպոզիտոր Արտեմի Այվազյանը։ 1956 թվականից նվագախումբը վերանվանվում է Հայաստանի պետական էստրադային նվագախումբ և այն սկսում է ղեկավարել նվագախմբի դաշնակահար Կոնստանտին Օրբելյանը։ Մինչև 1964 թվականը Հարություն Անսուրյանը աշխատում է այս հռչակավոր կոլեկտիվում և մեկը մյուսի հետևից ձայնագրում իր անզուգական երաժշտական համարները։ 1992 թվականին հանգամանքների բերումով նա ընտանիքի հետ միասին տեղափոխվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ էլ 1912 թվականին կնքում է իր մահկանացուն։ Այսօրվա հաղորդման ընթացքում ձեզ ենք ներկայացնելու Հարություն Անսուրյանի անզուգական կատարումներից մի քանիսը և կլսենք նաև նրան լավ ճանաչած ու շատ մտերիմ մարդկանց։ Thank you.
Անսուրյան հարությունը դա յուրահատուկ երաժիշտներից էր իմ իմացած, որոնցով սկսվելա հայկական էստրադան եւ ջազը։ Եթե չեմ սխալվում, նա Արտեմ Այվազյանի նվագախմբում մոտ 10 տարի աշխատեց, հետո ահագին ժամանակ աշխատեց Օրբելյանի նվագախմբի հետ։ Յուրահատուկ երաժիշտեր, յուրահատուկ անձնավորություն, չեմ ասում նրա կլարնետի տեմբրը, որը այսօր մինչև այսօր ոչ մեկը չի կարողանում ստանալ այդ ձայնը, եւ Հարությունյանի քարավանը, երբ որ նա ձայնագրեց, մինչև հիմա չի կարողանում որևիցե մեկը գերազանցի։ Իհարկե կան երաժիշտներ, որ այսօր որոնք ավելի տեխնիկապես հագեցած են նվագում եւ այլն, բայց Անսուրյան Հարությունի ուրեմն տեմբրը ոչ մեկը չունի։ Նա չիմանալով, փաստորեն երաժշտական կրթություն չունենալով, նա այնքան երաժշտական մարդ էր, որ կարողանում էր բոլոր պարտիաները նվագախմբում նվագած, նա նվագում էր կլարնետ եւ բարիտոն սաքսոֆոն, անգիր սովորում էր ուրեմն ականջով եւ նվագում էր ամբողջ համերգը, դա ամեն մեկը չի կարողանել։ Ես ինքս երիտասարդ ժամանակ հետ աշխատել եմ եւ շատ խոհ եմ դրանից, որ Անսուրյան Հարությունի հետ նստել իրար կողք նվագել ենք, շատ մոտ էինք իրար մենք, շատ մոտ էինք, եւ ինձ համար տպավորվելա այն, որ Հարությունը ռոմանտիկ մարդ էր։ Ռոմանտիկ, ինքը կարողանում էր իր համար ինչ-որ իր աշխարհը ստեղծել, մեկը ինչ-որ բաներ էր պատմում, որը իրականությանը մոտ չէր, բայց բոլորս լսում էինք, որովհետև այդ իր պատմածների մեջ բացի բարիությունից ոչ մի բան չկար։ Կորցնելով Հարություն Անսուրյանին, մենք կորցեցինք մի երաժիշտ, որը իր հետ կթողեց, մեծ հետ կթողեց հայկական էստրադայի պատմության մեջ։ Եվ քանի որ նրա ձայնագրություններից որոշ մասը դեռ կա, նա որպես երաժիշտ շարունակում է ապրել, եւ մենք բոլորս շատ ուրախ ենք, որ Անսուրյանի երաժշտությունը ապրում է այսօր, եւ մենք ունեցել ենք պատիվ ապրելու եւ աշխատելու եւ շփվելու նրա պես անձնավորության հետ։ Հարություն Անսուրյան, կլարնետի մենանվագը կատարում է Հարություն Անսուրյանը։ Հարություն Անսուրյան, ամենամտերիմ եւ հարազատ մարդ բոլորի համար, պատանեկությունը իր մեջ պահպանվեց մինչև կյանքի վերջը։ Իրա հետ
այնպիսի իրադարձություններ, որ միշտ ինքը կարող էր գտնվել ինչ-որ մի վայրում, որպեսզի մեկին դուրեկան լինել, մեկին օգտակար լինել, մեկին հաճույք պատճառել։ Դե իսկ նրա կատարման մասին երևի խոսելը ավելորդ է, որտև նրանք, ովքեր լսել են, նրանք դրա բացատրության կարիքը չունեն։ Իսկ նրանք, ովքեր չեն լսել, ինչպես էլ բացատրենք, այն հնչյունը, որ ուներ Հարություն Անսուրյանը, նրա ձեռքում և նրա ներսից եկող այդ դրական էներգիան տալիս էր յուրահատուկ կլարնետի հնչողություն։ Շատ լավ կլարնետահարներ ունենք, բայց ոչ մեկին ես չեմ համարձակվի համեմատել, ամեն մեկն իր տեղն ունի, բայց Հարութն առանցին էր։ Իսկ որպես անձնավորություն նա միշտ ցանկանում էր, որպեսզի լիներ ինչ-որ ուշադրությամբ, որպեսզի ինքը ուշադրություն դարձներ։ Մի քանի զարմանալի բաներ, օրինակ, երբ ելել են Սոչիում, մեր ընկերներից էր ամտեր պատմում Շտիկյան, հիմա մանրամասները երևի կարևոր չէ, էությունը, որ նոր էին ստացել սուտաշնիները, չէ, ընդհակառակ սպասում էին, որ սուտաշնի ստանային, եւ այդ ժամանակ Սոչիում են հյուրախաղերով, դեռ մեկ էլ ժողովուրդը հավաքվում են, թե հիմա Ժուկովն է անցնելու, Ժուկովն է անցնելու, իսկ Սոչիում կային բաց տաքսիներ Զիստոդեսից։ Ուրեմն հենց այդ մի տեսակ Զիստոդեսիցով անցնում է Ժուկովը, Հարութն ասում է, մոտդ փող մնացել է, թե բա հա 10 ռուբլի են հին տասանոցներից։ Արի, տեղն ու տեղը նստում են միա Զիստոդեսից տաքսի, ասում է, ոչ զայտեի մաշինեի, Ժուկովի մեքենայի հետևից։ 9 ռուբլի նրանում, ասում է, Աստանավի, այդ էր կարևոր, որպեսզի Ժուկովի հետ ինքնել նույն ձևի մեքենայով, նույն բանով, այդպիսի անմիջական պատանեկության կենսախնդություն կար նրա մեջ։ Վերջի մեր հանդիպումը եղավ Ամերիկայում, երբ որ մենք 70-ականների խմբով գտնվում էինք այնտեղ, այդտեղ էլ առանց ինչ-որ մի բանի չանցավ մեր հանդիպումը։ Հյուրանոցի դուռը թակեցին, դուռը բացեմ, մեր ընկերներից Սիմոնն ա ֆլեյտիստ, նշանն ա տրամբոնիստ, և մի մարդ սենց կեպկեն գլխին դրած, մեծ սևակնոցները հակած, սենց ներս մտավ, նայեցի, ասի, Հարութ ջան, ասավ, ճանաչեցիր, ուրեմն իզուր էսքան բաներն արեցի։ Դե զարմանալի էր նրա կենսագրությունը։ Չգիտեմ ճիշտն ասած, որ իբր թե երաշտական կրթություն, ինչ-որ բան չուներ, բայց բնատուր նրա մեջ կար հենց այդ գործիքի զգացողությունը, կար հենց անսավրի զգացողությունը, և պատահական չի, երբ որ նա արդեն, երբ նվագախմբից դուրս եկավ և աղթամարում էր, Երևանից ասում էին, ոչ թե գնանք մի կտոր հաց ուտենք, մի կտոր ձուկ ուտենք, այլ ասում էին, գնանք Հարութին լսենք, և գնում էին աղթամար Հարութին լսելու համար։ Շատ ձայնագրություններ չպահպանվեցին ցավոք, բայց այն քարավանը, որը համերգային ձայնագրությունից 57 թվի առաջին համերգներից մեկում ձայնագրվել էր և ռադիոյի ֆոնդում պահպանվում է, իր բոլոր տեխնիկական թերություններով հանդերձ, այն անմիջականությունը և այն ձուլվածքը, որ կա կլարնետի և կատարողի միջև, Հարություն Անսուրյանի կատարմամբ, սա կմնա չափանիշ։ Հետո շատ էր սիրում մեծ մեքենաներ, նույնիսկ Ամերիկայում էլ հնարավորություն ուներ, ասենք ինչ-որ մի ավելի, հենց ավելի ժամանակակից դիզայնով մեքենա գնել ման, բայց Հարութը եկավ շատ մեծ մեքենայով։ Եվ Երևանում էլ, երբ որ նա քշում էր իր այն Կրեստան, որ ուներ, հետո ուրիշ մեքենա էլ ունեցավ նա, մեծը նույնպես, բայց հետաքրքիրն այն էր, որ Հարութի ավտոնա։ Այդ նույն մեքենայից Երևանում էլ չի եղել, համենայն դեպս ես չեմ հանդիպել։ Հարութին հիշելիս միշտ ժպիտ է գալիս դեմքիս, ինչպես և բոլորին, ովքեր որ նրան ճանաչում են։ Ես ապարտ եմ իր բանով, ինքը իր երիտասարդությամբ շատ բազմաժանր էր։ Ինքը ընկերություն էր անում իմ հորեղբորս հետ հանգուցյալ, իմ հանգուցյալ հորս հետ, և դա չէր խանգարում, որ իմ հետ էր ընկերություն անել։ Ինքը բազմապրոֆիլ էր։
Եվ բնությունը օշտել էր իրան բոլոր բարեմաստություններով, արտաքին տեսքից սկսած, ձայն